Դեռևս նախընտրական արշավի ժամանակ էր Դոնալդ Թրամփը խոստանում գերագույն դատարանի խորհրդի կազմում նշանակել իր խոսքերով ասած վստահել է անձանց։ Այժմ նա ունի այդ հնարավորությունը, քանի որ թոշակի անցնելու դիմում է ներկայացրել խորհրդի անդամներից Էնթոնի Քենեդին։ Թրամփն ասում է, թե դեմոկրատները ուզում են ունենալ դատավորներ, որոնք կխմբագրեին սահմանադրությունը։ Սակայն լիբերալ խմբավորումները և դեմոկրատներն արդեն սկսում են պայքար թույլ չտալու համար, որ Թրամփը այս պաշտոնում նշանակի իր ընտրյալին։ Նրանց մտահոգում է այն հանգամանքը, որ ավելի պահպանողական մեկին նշանակելու դեպքում կտուժեն մարդկանց իրավունքները։ Ինչպես դեմոկրատ սենատոր Չակ Շումերն է ասում, նախագահն ու նրա կարծր դիրքային գաղափարակիցները շատ հեռու են Ամերիկայի ժողովրդի ներկա դիրքերից։ Գերագույն դատարանն այդպիսով կարող է վերածվել այս դատարանի ամբողջ պատմության մեջ ամենապահպանողական դատարանի, այն ժամանակ, երբ ամերիկացիների մեծ մասն անգամ չի կիսում նրանց տեսակետները։ Դեմոկրատներն ուզում են, որ սենատի կողմից նոր նշանակումը հաստատելու օրը նշանակվի նոյեմբերյան միջանկյալ ընտրություններից հետո, այնպես ինչպես հանրապետականներն էին պահանջում Օբամայից 2016 թվականին։ Սակայն սենատի հանրապետական նախագահ Միչ Մակ-Քոնելն ասում է, թե ուզում է այս հարցում գործել արագ և նշանակումը հաստատել մինչ այդ։ Սակայն եթե Թրամփին հաջողվի գերագույն դատարանում նշանակել իր երկրորդ պահպանողականին, դատարանը կարող է շարժվել դեպի աջ և իրավական հարցերով փորձել մի մեծ հետք թողնել մի ամբողջ սերնդի վրա։ Իսկ գերագույն դատարանը կարող է Թրամփի նախագահության հետքը ԱՄՆ-ի պատմության վրա թողնել երկար ժամանակ, նույնիսկ Թրամփի հեռանալուց հետո տարիներ շարունակ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։